Եթերում հերթապամաս հաղորդաշարի կիրակնորյա թողարկումն է, բարև ձեզ, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Անձնական սնդությամբ հայտնաբերվեց թղթով փաթեթավորված սպիտակ փոշենման մեթադոն թմրանյութի նմանվող զանգված, չօգտագործված ներարկիչներ, թորած ջրով սրվակ և կետանոլի երկու դեղահաբ։ Կինը հասցրել է ոտքով հարվածել սեղանին, որն աղմուկով շրջվել է, այդ պահին լսվել է հարևան գեղամի ձայնը, այն մարդու, որն ահազանգել էր ոստիկանություն։ Արտասահման մեկնելու հանգամանքն էր գուցե պատճառը, որ անհայտ կորելու հայտարարությունն ուշացավ։ Սոցցանցերում ակտիվ օգտատերերն էլ անհանգստացած էին և պարբերաբար գրառումներ էին կատարում։ Մարտի 31-ին ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանն Իջևանում աշխատանքային խորհրդակցություն անցկացրեց ոստիկանության Տավուշի մարզային վարչության բաժինների և ստորաբաժանումների ծառայողների մասնակցությամբ։ Վլադիմիր Գասպարյանն անդրադարձավ մարզի ոստիկանության աշխատանքային խնդիրներին, խորհրդակցության մասնակիցների ուշադրությունը հատկապես հրավիրելով, դեռևս չբացահայտված հանցագործությունների բացահայտման միջոցառումների ակտիվացմանը։ Խոսելով անչափահասների հետ տարվող աշխատանքների մասին, ոստիկանության պետն ընդգծեց դրա առանձնակի կարևորությունը։ Քանի դեռ մենք չենք սովորել անչափահասին մեր վաղվաղորվան, մեր երեխեքին մոտենալ այնպես, ինչպես մեր սեփական երեխաներին, եթե մենք այդպես չենք մոտենում, համարում ենք, որ մեր երեխան նորմալ լինի, տունը դաստիարակված, իսկ այն մյուսի հերն էլ անիծել եմ, մենք անպիտան մարդիկ ենք, և հետևաբար մենք չենք կարող անչափահասին տերտիրական լինենք, բոլոր երեխաները մերն են, բոլորինս են, մեր պատվախնդրության դրսևորումը պետք է լինի այդ սերնդի մեծացնելը և դարձնել մեր հասարակության համար պիտանի քաղաքացի, այլ ոչ թե տալ հում հանցագործ աշխարհին և դրանով հակազդեն մեզ։ Վլադիմիր Գասպարյանը բարձրացրեց ոստիկանների մասնագիտական գիտելիքների կատարելագործման խնդիրը և պահանջեց անհանդուրժող լինել նրանց հանդեպ, ովքեր ոտնձգում են օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքի դեմ։ Մեր համար պետք է բացարձակապես նշանակություն չունի տականքը, ինչ գույն, ինչ երանգ, ինչ սեռ, և այլն ունի, մեր համար նշանակություն ունի օրինախախտ քաղաքացի և ոչ օրինախախտ։ Անդրադառնալով տարածաշրջանի առանձնահատկություններին, ոստիկանության պետն ընդգծեց. Տարածքը առանձնահատուկ է, որովհետև ունի սահման հարևանպետության հետ, առանձնահատուկ է, որովհետև ժողովուրդն է առանձնահատուկ, սակայն ես այդ առանձնահատկության մեջ չեմ տեսնում մեր ոստիկանների առանձնահատկությունը։ Մենք համայնքային ոստիկանություններ ստեղծեցինք նպատակ ունենալով, որ այդ համայնքային ոստիկանները այս կամ այն համայնքում շաղախված ժողովրդի գյուղացու քաղաքացու հետ աշխատեն, բերեն որակական փոփոխության և իրենց, և քաղաքացուն գյուղացուն, որ գյուղի ակտիվ հետ աշխատեն, գյուղապետի հետ աշխատեն, որ շատ ժամանակ մեր գյուղացին ուղղակի խոսքի կարիք ունի, ուղղակի օգնության կարիք ունի, որ մի գրագետ մարդ, որը ես ենթադրել ու ենթադրում եմ, որ պետք է լինի ոստիկանը, կարողանա իրավական օգնություն ցույց տա, կարեն դարդին դարման անի, օգնի ու աջակցի, հատկապես այս կողմի ժողովուրդը, որ կրակոցի տակ է հողից հացքամում, այստեղ յուրահատուկ է պետք մոտեցումը, այս խնդիրը միայն համայնքային ոստիկանությունը չի կարող լուծել, եթե նա այդ օպերատիվ աշխատակիցը չլինի, եթե նա այդ անչափահասների հետ աշխատողները չլինեն, եթե ծառայությունը դեր չկանգնի այդ իրավիճակին։ Վլադիմիր Գասպարյանը ճանապարհային և համայնքային ոստիկանության պատասխանատուներին կարգադրեց հոգացու վերաբերմունք դրսևորել դժվար աշխատանքով բարիք ստեղծող գյուղացու հանդեպ։ Գյուղացու նկատմամբ իմ մոտեցումները եղել են, կան և շարունակելու են լինել հոգատար և սրտացավ։ Ինձնից շատ ավելի հոգատար և սրտացավ և սկզբունքային այդ հարցում պետք է լինեք դուք, որովհետև դուք ձեր ազգականները, ձեր բարեկամները, ինչու՞ չէ, շատ ժամանակ հենց ինքները դուք հողի մարդիկ եք, հող հետ աշխատող ու շփվող մարդիկ եք, եթե ոչ դուք, էլ ով պետք ավելի լավ հասկանա այդ գյուղացուն, այդ գյուղացու հացի խնդիրը, այդ գյուղացու կենդանու խնդիրը, դուք ես հողի ջրի մարդիկ եք։ Ձեր ցանկացած քայլ, հատկապես գյուղացու նկատմամբ, համարեք, որ դա անում եք ձեր հարազատի, ձեր ծնողի նկատմամբ, ես խնդրում եմ այդ մոտեցումը
հասարակ ժողովրդի գյուղացու նկատմամբ, եւ չհանդուրժել ոչ մի լեկտիացածը, լեկտիացածների դեմ ամենախիստ մոտեցումը հասարակության մեջ արդարությունը պետք է ասոցացվի մեր հետ, եւ մենք դրա կարողը պետք է լինենք։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում քննարկվեցին ծառայողական և կազմակերպչական այլ հարցերը եւս։ Ավարտին Վլադիմիր Գասպարյանը կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ տվեց ստորաբաժանումների պատասխանատուներին։ Շարունակում ենք թողարկումը։ Չնայած բազում հորդորներին ու զգուշացումներին, թմրամոլությունը շարունակում է մնալ արդիական հիմնախնդիր, եւ ոստիկանությունն էլ շարունակում է անհաշտ պայքարը թմրամոլության եւ թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ։ Մարտի 25-ի երեկոյան ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները Մալեցիայի ոստիկանների հետ մայրաքաղաքի Աթենքի փողոցի և Ծովակալ Իսակովի պողոտայի խաչմերուկից ապօրինի թմրամիջոց պահելու, տեղափոխելու և իրացնելու կասկածանքով ոստիկանության Մալեցիայի բաժին բերման ենթարկեցին երևանցիներ 1978 թվականին ծնված Վահան Մատինյանին ու 1983 թվականին ծնված Հայկ Կոջամանյանին վերջինիս վարած Opel ավտոմեքենայով անդերձ։ Խուզարկությամբ Մատենյանի մոտից հայտնաբերվեց թղթով փաթեթավորված սպիտակ փոշենման մեթադոն թմրանյութի նմանվող զանգված, չօգտագործվող ներարկիչներ, թորած ջրով սրվակ և կետոնալի երկու դեղահաբ։ Միաժամանակ ոստիկանները ապօրինի թմրամիջոց պահելու կասկածանքով բերման ենթարկեցին ևս երկու քաղաքացու՝ 35-ամյա Ասատուր Հակոբյանին և 52-ամյա Լևոն Հովանեսյանին։ Զննությամբ սպիտակ փոշենման մեթադոն թմրանյութի նմանվող զանգված հայտնաբերվեց նաև Հակոբյանի մոտից։ Գործողությունը, սակայն, այսքանով էլ ավարտվեց։ Իրավապահների ջանքերով Միքայելյան և Բադիկյան փողոցների խաչմերուկից բերման ենթարկվեց երևանցի 1984 թվականին ծնված Արթուր Հովանիսյանը, որի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց թղթով փաթաթած յուրահատուկ հոտով մարիխուանայի նմանվող կանեփանման զանգված, որն ըստ նրա թմրանյութ էր, անձնական օգտագործման նպատակով ձեռք էր բերել ոմն Արմենից։ Ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները շուտով պարզեցին, որ ոմն Արմենը մայրաքաղաքի Միքայելյան փողոցի բնակի 1983 թվականին ծնված Արմեն Գաբրիելյանն է, որը նույնպես շուտով հայտնաբերվեց և բերման ենթարկվեց ոստիկանության Մալացիայի բաժին։ Հայտնաբերված ապօրինի զանգվածն արգրավվել և ուղարկվել է փորձաքննության, փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է։ Արաբկիրի քրեական հետախույզները համագործակցեցին նաև Արցախի գործընկերների հետ, և կասկածյալը բերման ենթարկվեց։ Իսկ հանցագործությունը, որի համար կասկածվում էր տուժած կնոջ ամուսնու ազգականը, մնաց միայն փորձ, քանի որ հարևանի հարցում կնոջ բախտը բերել էր։ Մարտի 28-ին ժամը 22:15 րոպեին ոստիկանություն զանգահարած տղամարդը հայտնում էր, որ մայրաքաղաքի Արամ Խաչատրյան փողոցի 25 շենքում ավազակային հարձակում է եղել, վնասել են տանտիրուհուն և դիմել փախուստի, բայց ոչինչ չեն տարել։ Տուժած կինը հաղորդում տվեց արդեն հաջորդ օրը։ Արաբկիրի քրեական հետախույզներին նա պատմեց գլխի եկածը։ Երեկոյան 8:30-ի կողմերը իրենց տունը եկել ամուսնու եղբորորդին՝ Գևորգը։ Կինը ներս է հրավիրել նրան ու սուրճ հյուրասիրել։ Քիչ անց Գևորգն էլի սուրճ է ուզել։ Կինը գնացել է խոհանոց, իսկ Գևորգը պատշգամբ ծխելու։ Երբ կինը սուրճը ձեռքին մտել է հյուրասենյակ, ուժեղ հարված է ստացել գլխին։ Գևորգը 68-ամյա կնոջը գցել է բասկաթորին, իսկ երբ նա օգնություն է կանչել, փակել է նրա բերանը, գլխի տակից հանել բարձն ու սեղմել դեմքին։ Կինը հասցրել է ոտքով հարվածել սեղանի կին, որն աղմուկով շրջվել է։ Այդ պահին լսվել է հարևան գեղամի ձայնը, այն մարդու, որ նահազանգել էր ոստիկանություն։ Հարևանը հարցրել է, ինչ է եղել։ Գևորգը կնոջը գցել է հատակին, դեմքով ներքև, ու կինն ամբողջ ընթացքում գեղամի անունը տալով օգնություն է կանչել։ Գևորգը վախից ցատկել է կնոջ վրայով, ապա երկրորդ հարկի պատուհանով փախել։ Ոստիկանությունում ստացվել է նաև ահազանգ Արմենիա բժշկական կենտրոնից, որ շտապօգնության խումբը կնոջը տեղափոխել է կենտրոն գանգուղեղային տրավմա ախտորոշմամբ։ Սպանության փորձի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Արաբկիրի քրեական հետախույզներն իրացրին ստացված օպերատիվ տվյալներն ու համագործակցեցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գործընկերների հետ, և կասկածյալ Գևորգ Գևորգյանը Արցախից տեղափոխվեց ոստիկանության Արաբկիրի բաժին։ Դեպքի հանգամանքները դեռ կպարզվեն, նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության Մալացիայի բաժնի կողմից, որպես անհայտ կորած որոնվում էր 1982 թվականին ծնված Կարեն Վարդանյանը։ Մարտի 17-ին Արաբական Միացյալ Էմիրություններ մեկշաբաթյա գործողում մեկնելու նպատակով նա դուրս էր եկել տանից և չէր վերադարձել։
Արտասահման մեկնելու հանգամանքներ գուցե պատճառը, որ անհայտ կորչելու հայտարարությունն ուշացավ։ Սոցցանցերում ակտիվ օգտատերերն էլ անհանգստացած էին և պարբերաբար գրառումներ էին կատարում, փնտրելով Կարենին։ Ցավոք, արդարացան ամենահոռետեսական կանխատեսումները։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական և որոնողական աշխատանքներն արդյունք չտվին։ Կարեն Վարդանյանին հայտնաբերել չհաջողվեց։ Մարտի 30-ին սպանության հատկանիշներով հարուցվեց քրեական գործ։ Հաջորդ օրն արդեն հանցագործությունը բացահայտված էր։ Հանցագործության բացահայտման համար ոստիկանությունը համագործակցեց ազգային անվտանգության ծառայության, դատախազության և քնչական կոմիտեի աշխատակիցների հետ։ Ստացված օպերատիվ տեղեկությունների իրացման հանգուցալուծումը մարտի 31-ին էր։ Ոստիկանության քրեական հետախուզության և կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունը Երևան քաղաքի վարչության Պարեկապահակետային գնդի և Մալեցեի բաժնի ծառայողների համատեղ օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումների արդյունքում Տիգրան Մեծի և Երևան Քոչարի փողոցների խաչմերուկից ժամը 23:40-ին սպանություն կատարելու կասկածանքով Երևան քաղաքի վարչություն նախբերման ենթարկվեց 23-ամյա Գևորգ Զոհրաբյանը։ Գևորգ Զոհրաբյանը մայրաքաղաքի Լենինգրադյան փողոցի բնակիչ է։ Գրեթե միաժամանակ և նույն կասկածանքով Կոտայքի մարզի Մրքաշենգյուղից բերման ենթարկվեց նաև Երևանի Սիսակյան փողոցի բնակիչ 43-ամյա Արթուր Միհրանյանը։ Պարզվեց, որ մարտի լույս 18-ի գիշերը Գևորգ Զոհրաբյանն ու Արթուր Միհրանյանը շահադիտական դրդումներով բուտ գործիքով հարվածներ հասցնելով սպանել են Կարեն Վարդանյանին։ Նպատակն այն էր, որ տիրանան նրան պատկանող Լենինգրադյան փողոցի բնակարանի վաճառքից ստացված գումարին։ Պարզվեց նաև, որ նրանք դին տեղափոխել են Գևորգ Զոհրաբյանին պատկանող Սիսակյան փողոցում գտնվող ավտոտնակ և թաղել։ Նշանակվել են փորձաքննություններ, Գևորգ Զոհրաբյանն ու Արթուր Միհրանյանը ձերբակալված են, նախաքննությունը շարունակվում է։ Մեր հաղորդումը մոտենում է ավարտին, դուք կարող եք դիտել ևս մեկ տեսանյութ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։ Հայաստանի Դինամո մարզական հասարակական կազմակերպության ավանդույթների համաձայն շարունակվում է Եվրոպայի և աշխարհի, ինչպես և Օլիմպիական խաղերի մրցանակակիրներին պարգևատրելու գործընթացը։ Հերթական միջոցառումը ապրիլի 1-ին էր։ Ընբշամարտի մասնագիտացված դահլիճում կազմակերպիչները հյուրընկալեցին օրերս տեղի ունեցած Եվրոպայի առաջնության մասնակից արծաթե մեդալակիր դինամոյական վաստակավոր մարզիկ Ռոման Ամոյանին և վաստակավոր մարզիչ Համլետ Հովանիսյանին։ Պարգևատրումը կատարեց Դինամո կազմակերպության Հագայի առաջին տեղակալ Գառնիկ Հայրապետյանը։ Միջոցառմանը ներկային Դինամոյում հունահռոմիական ըմբշամարտով մարզվող ավելի քան 100 պատանիներ և մարզիչներ։ Պարգևատրման արարողությունից հետո ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի ծառայողները մարզիկների հետ անցկացրեցին զենքի հետ վարվելու և անվտանգության կանոնների պահպանման պարապմունք։ Որ անդադար գիտիս
սարկել հանուն արդարության, հանուն խաղաղության։ Միտքը սուր խոսկամուր և հուր է աչկերում խավարնայրող, լուսավորող մի շող։ Այսպիսին և էլ ավելին պիտի լինի մեր ոստիկանը հայ։ Մեր անդորն ու մեր ամեն օրն է ձերքերում քո դու եղիր վստահ։ Ոստիկան իրական մեր կյանքի պահապան, սիրտը քո մեր սրտին մոտ։ Իսկական օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ չարաբոտ։ Ոստիկան իրական մեր կյանքի պահապան, սիրտը քո մեր սրտին մոտ։ Ոստիկան իսկական օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ չարաբոտ։ Շեղ կյանքն է արժեք հրեշտակներ երկրի վրա քայլող, արդուն և մեզ հսկող հիշտասնիվ պարկ ու պատիվ, ամեն օրյա հերոսներին խիսախ, որ քաչեն ու անվախ։ Այսպիսին և էլ ավելին պիտի լինի մեր ոստիկանը վստահ։ Ոստիկան իրական մեր կյանքի պահապան, սիրտը քո մեր սրտին մոտ։ Ոստիկան իսկական օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ չարաբոտ։ Ոստիկան իրական մեր կյանքի պահապան, սիրտը քո մեր սրտին մոտ։ Ոստիկան իսկական օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ չարաբոտ։ Սիրտը քո մեր սրտին մոտ։ Ոստիկան իսկական օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ չարաբոտ։ Ոստիկան իսկական օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ չարաբոտ։ Ոչ գիշեր, ոչ չարաբոտ։ Հաղորդման գործընկերն է Էլիպս ընկերությունը։ Էլիպս 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։